Բաց գոլով եւ քեզ վայրը փառք։ Իշխանություն եւ պատի, բայժմ եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից, ամեն։ Բամից իմոց ու կնդիրտես եւ իմի տար զավաղակիմ։ Ընդերցում Սուրբ Լուկաս ավետարանչի գործք առաքելոցից։ Երբ Երուսաղեմում գտնվող առաքյալները լսեցին, թե Սամարիայում էլ ընդունել են Աստուծո խոսքը, նրանց մոտ ուղարկեցին Պետրոսին և Հովանեսին, որոնք իջնելով աղոթում էին նրանց համար, որպեսզի ստանան Սուրբ Հոգին, քանի որ մինչև այն ժամանակ նրանցից ոչ մեկի վրա Սուրբ Հոգին դեռ չէր իջել, այլ միայն մկրտվել էին Տիրոջ Հիսուսի անունը։ Այն ժամանակ ձեռքներ դրեցին նրանց վրա և նրանք Սուրբ Հոգին ստացան։ Սիմոնը տեսնելով, թե առաքյալների ձեռք դնելով Սուրբ Հոգին տրվում է, հողտար ուզեց ու ասաց. «Ինձ էլ տվեք այդ իշխանությունը, որպեսզի ում վրա որ ձեռք դնեմ, Սուրբ Հոգին ստանամ»։ Պետրոսը նրան ասաց. «Քո արծաթը թող քեզ հետ կորչի, քանի որ կարծեցիր, թե Աստուծո պարգևները կարելի է փողով ստանալ, դու այդ բանում մաս և բաժին չունես, քանի որ քո սիրտը Աստուծո առաջ ուղիղ չէ, դու քո այդ չարության համար ապաշխարիր և աղաչիր Տիրոջը, դերևս քո սրտին նեն խորհուրդները քեզ ներեն, քանի որ մաղթի դառնության և անիրավության կապանքների մեջ են տեսնում քեզ»։ Սիմոնը պատասխանեց և ասաց. «Ինձ համար դուք ավաչեցեք Տիրոջը, որպեսզի այն բոլորից, ինչ դուք ասացիք, իմ վրա ոչինչ չգա»։ Եվ նրանք վկայություն տալով խոսեցին Աստծո խոսքը և վերադարձան Երուսաղեմ, և սամարացիների շատ գյուղերում ավետարանում էին։ Ընթերցում Սուրբ Հակոբոս առաքյալի ընդհանրական թղթից։ «Ամեն բանից առաջ եղբայրին, մի եղբայրներին մի երդվեք, ոչ երկնքով, ոչ երկրով, ոչ էլ այլ երդումով, այլ ձեր Այոն թող լինի Այո և ոչ ոչ, որպեսզի կեղծավորության պատճառով չընկնեք. Ձեզնից մեկը վշտի մեջ է ընկել, թող աղոթի, մեկը բերկրանքի մեջ է, սաղ մոստով ասի. Հիվանդ է ձեզնից մեկը, թող կանչի եկեղեցու երեցներին և նրանք նրա վրա թող աղոտ քանեն, թող յուղով օծեն նրան Տիրոջ անունը, և հավատով եղած աղոտքը կփրկի հիվանդին, ու տերը նրան ոտքի կկանգնեցնի. Եվ եթե մեղք գործած լինի, այդ նրան պիտի ներվի. Ձեր մեղքերը միմյանց խոստովանեցեք և միմյանց համար աղոտ քարեք, որպեսի բժշկվեք, քանզի արդարի աղոտքը խիստ զորավոր է ներգործելու համար. Եղյան մարդ էր մեզ նման, չարչարանքների ենթակա, նա աղոթեց ու երկրի վրա 3 տարի ու 6 ամիս անձրև չտեղաց, ապա դարձյալ աղոթեց, և երկինքը անձրև տվեց ու երկիրը հուսրեց իր հտուղը»։ Եղբայրներին, եթե ձեզնից մեկը ճշմարտության ճանապարից շեղվի
իս մեկ ուրիշը նրան յետ բերի, թող իմանա, որ ով մեղավորին իր մոլորության ճանապարից յետ է բերում, կփրկի իր հոգին մահվանից և կթաղի մեղքերի մի ամբողջ բազմություն։ Ալելույա, ալելույա, ձայնի իմով ես արտեր կարդացի, ձայնի իմով արտեր ավարտեցի, ալելույա, որդի, երկյուղացությամբ նվարուք, սրբավ ետարան Իսուսի Քրիստոսի, որս թողանու, արգես թեր Աստված մեր, հաջորդ օրը Հիսուս կամեցավ Գալիլեա մեկնել, գտավ Փիլիպոսին ու նրան ասաց. «Արի իմ ետևից»։ Եվ Փիլիպոսը հենց Բեթսայդայից էր, Անդրիասի և Պողոսի քաղաքից։ Փիլիպոսը գտնում է Նաթանայելին ու նրան ասում. «Ու մասին, որ Մովսեսը օրենքի մեջ և մարգարեները գրել են, գտանք նրան Հիսուսին Հովսեփի որդուն Նազարեթից»։ Նաթանայելը նրան ասաց. «Իսկ կարելի է, որ Նազարեթից մի որևիցե լավ բան դուրս գա»։ Ֆիլիպոսը նրան ասաց. «Արի և տես»։ Երբ Հիսուս տեսավ Նաթանայելին, որ իր մոտ է գալիս, ասաց նրա մասին. «Ահա, արդարև մի իսրայելացի, որի մեջ նենգություն չկա»։ Նաթանայելը նրան ասաց. «Որտեղից ես ինձ ճանաչում»։ Հիսուս պատասխանեց ու ասաց նրան. Ֆիլիպոսը դեռ չկանչած և թզենու տակ էր. «Տեսա քեզ»։ Նաթանայելը պատասխան տվեց նրան ու ասաց. «Ռաբի, դու ես Աստուծո որդին, դու ես Իսրայելի թագավորը»։ Հիսուս պատասխան տվեց նրան ու ասաց. «Նրա համար ես հավատում, որ քեզ ասացի, թե թզենու տակ տեսա քեզ, դրանից շատ ավելի մեծ բաներ պիտի տեսնես»։ Եվ ասաց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, պիտի տեսնեք երկինքը բացված և Աստուծո հրեշտակներին բարձրանալիս և իջնելիս»։ Մարդու որդու վրա։ Բարք ես Տեր Աստված մեր, ամեն։ Սա եղիցի բան ճշմարիտ ունկս լսողաց։ Սիրելի Թողտիրոջ հոգին այս գիշեր մեր վրա լինի, որ իր խոսքերը ճիշտ հասկանանք։ Անբաբոր և ողքո և ողքոյն սրբո, ամեն։ Քրիստոս հարյալ է մեռելուց։ Քրիստոս հարյալ է մեռելուց։ Քրիստոս հարյալ ինարելաց։ Օրհնյալ ազոյ Քրիստոսից։ Ամեն։ Հարության ուրախ տոնից հետո, երբ Ավետիսը բաշխվեց Քրիստոնյա ընտանիքին, հարությունը վերստին նշվում է յուրաքանչյուր օր, 40 օրեր շարունակ։ Մեր եկեղեցու ավանդույթի համաձայն 40 օրեր է տևում Տիրոջ հարության տոնակատարությունը։ Եթե նշում ենք յուրաքանչյուր տոն ավելի փոքր օրերի քանակով, ապա ամենամեծը, որը մարդկության համար մեծագույն ուրախությունն է,
դրանով նաև մեզ քրիստոնյա հայրիս համար ուրախություն, մենք տոնում ենք 40 օրեր։ Եվ մեզ համար 40 օրերի ուրախությունը ինչի մեջ է սիրելներ, որովհետև մեր ծիսական աղոթական կյանքը սկսվում է փոխվել։ Մեր շարականները պատմում են Հիսուսի հարության ուրախության ավետիսի մասին։ Մեկնաբանում են այն, ինչը որ ինքը սովորեցրեց իր առաքյալներին։ Իր հարության մարմնի միջով է խոսում եկեղեցին ավետարանի ճշմարտությունները։ Եկեղեցին Հիսուսի մարմինն է։ Խաչված, ծնված, թե հարություն առած։ Չէ՞ որ երեքն էլ ունեցավ Հիսուս։ Ծնվեց, խաչվեց, նաև հարություն առավ։ Եվ հիմա կա իր եկեղեցին որ մարմինն է։ Դածերը սրա մասին։ Այսօրվա ավետարանը ասում է «Արի իմ ետևից»։ Սա կարող է ասել այն, որ միշտ կա, որ կյանք է, իսկ այդ կյանքը հարությունն է, որովհետև հարության բովանդակության մեջ մահվան ավարտն է և կյանքի, հարության ուրախության սկիզբը։ Եվ այդ կյանքը ամեն օր մեզանից յուրաքանչյուր մեկին ասում է. Արի իմ ետևից, ես քեզ սպասում եմ, գիտես, քեզ տեսա այսօր, մեքենայի ղեկին, եկեղեցու երգչախմբում երգելուց, մատուռում կանգնած, մեկին թարս նայելուց, քեզ տեսա, բայց քեզ ասում եմ, արի իմ ետևից, մեկը մեզ մոտեցավ ու ասեց, գիտես, Հիսուս հարություն է առել։ Դա լինում է, երբ որ դա չենք թաքցնում 40 օրեր։ Մարդիկ ասում են, թե հարությունը նշեցինք։ Ամսի մեկին անցել օրեր, մեկ էլ անցնում է, մեկը ասում է, Քրիստոս հարյալին առելաց։ Հա, գիտեմ, որ հարություն առավ, մի քանի օր առաջ նշեցինք։ Ուրեմն այն 40 օրեր քրիստոնյա Հիսուսի հետևորդները ասում են բարձրաձայն, ոչ թե թաքցնելով, մարդկանց տեսնելով ասում են, Քրիստոս հարյալ եմ առելաց։ Եվ այդ հարության պատկանի մեջ սկում են, որ իրենց կողք կան մարդիկ դրանով, որ չեն պատասխանում լուրեն, որ հիվանդ են, անդամալույց են անգամ։ Ուզում եմ, որ մենակ չեն կարող այդ անդամալություն գրկեն։ Երեք հոգի է պետք, որ նրան մահճի վրա դնեն ու բերեն բժշկի մոտ, որ շատ-շատ մարդկանցով աշխատված։ Մի ամբողջ մարդկություն հարվել է Հիսուսի ոտքերի մոտ, և մենք ուզում ենք, որ մտնենք այդ տուն ու ներս բերենք ևս մեկին, որին ուզում ենք, որ իր մեղքերը ներվի։ Եթե ներվի, ավետարանը ասում է, ինչպես որ անդամալույցին ասես, քո մեղքերը քեզ ներված են։ Հաջորդ պահը պիտի լինի, քեզ եմ ասում, վեր կաց, վերցրու քո մահիճը ու գնա։ Պիտի այդ մարդը փոխվի, պիտի գա, լսի Աստուծո խոսք տիրոջ մարմնի մեջ, որ հարության եկեղեցինը, ավետարանի Աստծո խոսքը պիտի մոտենա և հնչի իր ականջներին, և պիտի իրեն մոտենա ձեռքը քահանայի, ու պիտի դրվի նրա անձին, որ պիտի թողություն տա մեղքերից, և նա հարություն պիտի արի։ Ու պիտի վերցնի իր եղածը, չեղածը, իր մահիճը ու գնա։ Գնա, որպիսի մարդկանց վկայի, որ տեսավ Հիսուսին ու բժշկվեց։ Ու ասում է, ով որ տարավ և բժշկության համար աղոտ քարեց, հենց տանողի մեղքերը կներվեն, որովհետև այդ անձը, որ բժշկվեց, ոչ թե բժշկվեց իր հավատքի միջոցով, այլ տանողների հավատքի միջոցով, որով էր
17-րդ ասում է. Հիսուս տեսավ բերողների հավատքը եւ ասաց. Քո մեղքերը քեզ ներկած են։ Ու էլ խոսակցություն չկա։ Ասում է լսեց սրտով, որ փարիսեցիները քրտմնջում էին, դժգոհում էին, ո՞վ կարող է, այն Աստված կարող է մեղքերը ունենալ։ Որպեսզի իմանաք, որ մարդու որդին իշխանություն ունի այս աշխարհի վրա, շուտ եկավ եւ նայեց անդամարություն, որը բան չէր ասել։ Անգամ չկա ավետարանի մեջ, որ մի վկայություն լինի, թե ինքը ուզում էր քայլել։ Իրեն մեկը ասում է, որ մեղքերը քեզ ներված են։ Հիմա էլ ասում է, վեր կաց, վերցրու քո մահիճը եւ գնա։ Որքան մեծ վկայություն, որ դա իրականանում է։ Այսօր Հակոբոս առաքյալը խոսում է սիրելիներ մեզ հետ եւ ասում է. Եղբայրներին, եթե ձեզնից մեկը շեղվի ճշմարտության ճանապարից, իսկ ճշմարտությունը չի լինում մեծ անձի մեջ, անձնային տեսքով, այլ լինում է Հիսուսի ճշմարտությունը, որ իր անձը չկա, որ չի փնտրում իր անձի եսը, իր անձի մեդալները, շքանշանները, պատիվներ, փառք, երկրպագություն, կամ փեշերը թափում են, ձեռքերը թափում են, խոնարհ են, գովեն ասեն, բան, դու չարեցի, աշխարհում չկա քեզ նման, ձայն, գույն, անձ, բույր, եւ ինչ է լինում, եւ հետեւյալն է լինում, ով որ այս վիճակի մեջ հայտնվեց, ասում է, եթե ձեզնից մեկը շեղվի ճշմարտության ճանապարհից, որտեղ ո՞րն է ձեր ձայնը, ավետարանը խոսում է Պողոս առաքյալ, ասում է, երբ որ խոսեք, ձայն անեք, իրար հետ խոսեք Սաղամոսներով, այդ ձայնը պիտի լինի Աստուծո խոսք, ո՞րն է ձեր տեսքը, ասում է, ինչ որ անեք ողորմություն, իցույց մի դրեք, մի պատմեք, չէ որ դա անում է մարմինը, տեսքն է անում, երբ որ ինչ որ արվում է այդ բույրը, Աստուծո բույրն է, ասում Պողոս առաքյալը, նրանք են ովքեր, որ Հիսուսի անունով ապրում են եւ աղոթում են, որովհետեւ իրենց անձից դուրս է գալիս Աստծո որմունքը եւ լցվում է այն մարդկանց ընտանիքներ, շրջապատ, ովքեր որ Աստծո ներկայությունը ուզում են զգան, այս խնդրի նման, որ եկեղեցիներ խնկարկում են, իսկ մեկը նրան ետ բերի, թող իմանա, որ ով մեղավորին իր մոլորության ճանապարից ետ է բերում, կփրկի իր հոգին մահվանից։ Ասում են Սուրբ Եկեղեցու հայրերը, այն ժամանակ, երբ որ դիտարկում անեն քո անձին, նկատողություն անեն քո հոգու փրկության մասին, ուրախ եղիր ու ցնցան եւ հնազանդվիր եղբորդ խոսքերին եւ լսիր, որովհետեւ սիրեց քո հոգին, ուզեց, որ նա փրկվի եւ կթաղի մեղքերի մի ամբողջ բազմություն, ասում է Սուրբ Հակոբոս առաքյալը։ Այսինքն, եթե երբևէ մենք որևէ մեկին տեսնում ենք հոգևոր, ներքին, ովանդակային իմաստով սայթաքումի մեջ հոգևոր, ու բռնում ենք ձեռքը եւ աղոթում ենք նախ իր համար, ու բերում ենք այն հարության մարմնի առջև, որը երեսման է, ուր որ նա չկա, ուր հրեշտակները անդադար ասում են, ինչու մենք ողջին մեռելների մեջ փնտրում, այստեղ չէ, այլ հարություն առա, եւ այդ հարության ուրախությունը մտնում է քո մեջ, քո սրտի մեջ, բայց պիտի գնաս այդ հարության ավետիսը ստանաս նրա, ով ինքը եղավ տեսնողն ու վկայողը, որ Հիսուս հարություն առա։ Սուրբ Եկեղեցին համարվում է այդ հարության ավետարանիչը, որ հրեշտակների բնակարանն է, եւ քահանան բարձրանում է խորան կամ Սուրբ Սեղանի առջև, հետեւյալ խոսքերն է ասում. Իհարկե քո սրբության եւ դեղոցս փառաբանության, հրեշտակած բնակարանից եւ մարդկան խավարանից։ Ուրեմն մեզ համար սիրելիներ հարության մարմին ունեցող Տիրոջ Եկեղեցին մի վայր է, որտեղ անձը գալիս է Հիսուսի անձի միջով
տեսնելու իր անձի դեկարությունները, այդ մարմինը թեթևը, քայլում է ծովի ջրերի վրայով, այդ մարմինը թափանցելի է, անցնում է փակ դռների միջով և հասնում ու ասում է, խաղաղություն ամենք, ինչպես որ եղավ տիրոջ հարության ուրախությունից հետո։ Ինչ են ասում մեր եկեղեցու Սուրբ հայրերը, հայ հայրերը, ասում են, երբ որ մտնում ենք տուն և ասում որևէ մեկի տուն, ասեք Քրիստոս հարյավ է մեռելոց, միշտ այս խոսքերը ասեք և խաղաղություն մաղթեք այդ տանը, նախ ասեք շեմին կանգնելիս խաղաղություն այս տանը, հետո ոտ դրեք և գնացեք, ասում է խաղաղությունը կհամչի այդ մարդկանց վրա, ում որ պետք է, ով որ փափակ ունի այդ խաղաղությունը ընդունել, որտեղ Աստված է խաղաղարար ու դու կլինես Աստծո վկայող միջնորդ և վերջապես, երբ մենք գալիս ենք տիրոջ տաճար հավետարանի խոսքի համաձայն լսելու Աստուծո խոսքի ճշմարտությունը, մենք այս ավետարանի հետ հանդիպում ենք և խոսում ենք նրա հետ, և տեսնում ենք նրան, և խոստովանում ենք նրա առջև մեր հանցանքները, իսկ հարության շրջանը ամենամեծ շրջանն է, սիրելներ, մեր անձը մոտեցնելու Հիսուսի հավիտյանը, որով մեր անձը ևս դառնում է թեթև, թափանցելի և լուսավոր, ինչպես որ եղավ Հիսուսի պայծառակերպության տոնյորը, երբ ասում է անգամ չկա աշխարհում որևէ կին լված քանող, որ կկարողանա լվանալով այդքան ճերմակ դարձնել նրա զգեստները, ու երբ որ դու մտնում ես քո անձը զգեստավորած աշխարհի մեղքի զգեստով և խոստովանում ես քահանային, ճերմակած, թոթափված, լուսավորված դուրս ես գալիս այնտեղից, և սիրտը հոգի սկսում ու ուրախանալ, և չես ամաչում, ուր կանգնես, վկայես, որ տեսար տիրոջ, որովհետև Պետրոս Առաքյալի նման պիտի ասես, ինձ համար մեր համար սեղ շատ լավ է, կուզենք, որ մենանք, երեք հատ էլ վրան սարկենք, և մենանք էստեղ, և այդ վրանները լինում են այն խորհուրդ ունեցող մեր մարմինը, միտքը, հոգին, որով որ բնակվում են իրար մեջ և նրա մեջ կա տիրոջ այն վկայությունը, որ իրեն կոչում է կյանք, ճշմարտության կյանք, որը մեզ ուղղորդում է ճշմարի ճանապարհով դեպի երկնքի արքայություն, իսկ դա իր մարմնի հետ հանդիպելն է, օդերով ապրելը չէ, որ շատերը ապրում են, ֆիզիկապես գարն է, լացելն է խոստովանությամբ և այդ հարության, թեթևության մարդկանց կյանքում չամաչելը, որ քրիստոնյա եմ և ուրախ եմ, և իմ կյանքի մեջ չունեմ տաղապանքներ, որովհետև ինչ արճարանքները բաժնամասն են Հիսուսի ինչ արճարանքների, որոնք շատ ավելի մեծ էին, որ եղան, որ ես նրան ճանաչեմ, առանց արճարանքների չկա հարություն, սերներ, ամեն օր Հիսուսի հարության այդպես ուրախություն ու ասերը չէ, ֆիզիկապես պիտի զգաս մսիտ վրա, տառապես բերանը փակես, չհայհոյես, չանիցես, չդատես մտքով, լուր մնաս, որպեսի կարողանաս մեղքը սպանես քո մեջ, այս որպեսի դա կարողանաս, պիտի ունենաս այն անձին, ով քեզ կարող է առաջնորդել, որպեսի քո մեղքը կարողանաս տեսնես, դուրս բերես դա անձիցը և կարողանաս ամեն անգամ մեղքին բախվելով Հիսուսի խաչի նշանն ունենաս ձեռքին, որև որ քո անձին դրոշ մեզ կարողանաս վանես չարի բոլոր փորձությունները, որ ամեն անգամ ենք տեսնում ենք իրոջ եկեղեցու Սուրբ կամարների և գմբետների վրա, թող այդ խաչի նշանը ամենքիս արձանք լինի, որի վրա չկա Հիսուս, որովհետև նա խաչի վրա չմնաց, իչավ և այդ իչեցման պահին վկայություն եղավ, որովհետև երբ որ կարդում ենք Հովսե Բարեմաթացին, Սիմոն Գյուրենացին, հիշում ենք, չո ովքեր էին իրենք, մեկը որ գնաց իչեցրեց, մյուսը որ խաչը տարավ,
Սլովենիայից էր, հեռու Աֆրիկայից Սիմոնը, այդ օրերին եկել էր Երուսաղեմ, առևտուր անելու, հրեա էր, դաստիարակվել էր առաքինի կյանքով, մտել էր, մտել էր Երուսաղեմ, ու օրեր առաջ, երբ գնացել էր Տիրոջ տաճար առևտուր անելու, ինքը տեսել էր դարպասների մոտ աղմուկ աղաղակ, մեկը էշի ու հավանակի վրա նստած քուրակի գալիս էր, մարդիկ փռում էին, ասում են, ով է սա թագավոր փառած, ով է սա փառքի թագավորը, որ գալիս է, եւ բոլորն գոռում էին, սա է թագավոր փառած, եւ իրենց գեսները փռում էին Հիսուսի ոտքերի առջև, եւ ասում են, անցավ մի օր, երկու օր, եւ ասում են, ես լսում եմ դրոփյունը տաճարից, որ քահանայապետների աղմուկ աղաղակով մեկը գնում է, ես տեսնում եմ, որ մեկի արյունն է թափված ճանապարհին, ու վազում եմ նրա հետևից, ու տեսնում եմ, որ նրա հայացքը դիպավ ինձ, ասում եմ, հռոմեացի զինվորականը ապտակեց ինձ, ու ասեց, դու գնա, օգնիր սրան, ասում եմ, ես իմ կյանքում կարողացա Հիսուսին բաժնի մասով խաչը տանել, ասում եմ, գրկեցի, ինչքան ուժ ունեի, միայն իր հայացքը իմ կյանքը փոխեց, լցրեց այդ սիրո, որովհետև նրա մեջ չկար դատել, նա տեսավ իմ հոգին, տեսավ իմ հայացքի մեջ իմ ներսը, խոսեց ինձ հետ, լվաց ինձ իմ հանցանքներից, ու բժշկություն տվեց, ու ես տարա իր խաչը, սա է սիրներ, ամեն մեկիս համար, եւ որ ամեն անգամ դու խնդրում ես Տիրոջը, որ զգաս իր չարչարանքները, չէ՞ որ քո համար ես ձերքերը ծակվեցին, այդ ծանրությունը, ֆիզիկական ծանրությունը, խաչի արյունը հոսում էր, ու ասում էր, Տեր, ներիր, որովհետև չեն հասկանում, ինչ են անում, ու երբ որ կողքից մեկ ասում է, դու չէիր, հա, մեծ-մեծ խոսում էիր, քեզ, ինձ էլ, մեզ էլ, ինչ ես ու ես խաչից, չէ որ ասում էր, երեք օրում կքանդեմ, տաճարում վերականգնեմ, դե մեզ ինչ ես ու, և կողքին ասում է, մենք դատապարտվում ենք նրա համար, որովհետև մենք արժան ենք դրա, բայց նա չունի ոչինչ, և վերջին խոսքերը, որ ասում էր, որ մենք պիտի միշտ ամենուր ասենք, մեր կյանքի վերջին օրվա մեջ, որ այսօրն է, երբ է ամեն օր մենք չենք ապրում մեր կյանքի վերջին օր, մատերիալանքով ենք նայում Հիսուսի երկրորդ հարուստին, երբ որ այդ օրվա մեջ ամեն անգամ հիշում ենք, Տեր, հիշիր ինձ, երբ որ երբ գաս քո արքայությամբ, պիտի ինձ ու քեզ խոստանա և ասի, այսօր ինձ հետ դրախտում կլինես, ես մաղթում եմ, որ ամեն մեկը իրապես զգաք հետ ուրախությունը, Տեր կյանքը, Տեր Հիսուս Քրիստոսի սիրո, Տեր կյանքից ներս, համաչեք, կարել որ դու Քրիստոն եք, ես Քրիստոն եմ, ես դրա համար շատ ուրախ եմ, չենք համաչում, որ ամենք, թող Տեր օրհնի զորացնի ոգիս, Մխիթարի, և օրհնի իր հավիտյան ուրախությամբ, որպեսզի մեր անձը ևս դառնա պատճառ շատերի մեղքերի թողության, որով մենք ևս կգտնենք մեղած թողություն, երբ հոգու հրկություն, արժանանալով հավիտենական կյանքի ուրախության, որ այսօր մեզ համար պիտի ասի, ինձ հետ դրախտում կլինես, ամեն։ Սնկար մարդասեր աստված, հաչույս հարերարկամած, կոց, մերնված, եր նվազում, հանցանած, ընդորություն շնորյավ, երկ ես հարկ հավիրկան սանան։ Հարկ ես բեր աստված մեր, որ բարկ ես հես, որս այս կարյավ, երկ խարության բանսում, Oh, yeah.
Զամեն այն ավատացյալը սանվանը կումսըքո, եվ բահյայի խաղա, որ կնթովանյաս է պոյկրեց, որ հավ։